Ողջույն։ Ողջույն։ Էս հատուկ չենք ստեղ կանգնել, ուղղակի մեքենային ստեղ տեղ կար։ Աբովյան փողոց 26 օգոստոսի։ Այո։ 4-ի կողմերն է։ Եվ։ Եվ 28 աստիճան։ Հա, այսօր գիշերը հովացավ։ Շատ լավ հով էր։ Ուղղակի ընտիր։ Նույնիսկ ցուրտ էր կասի։ Հա, մեր բարակ տակ բանը։ Ավել քսեցինք։ Այո։ Վերաներս։ Էս էլ էգոիստ խանութն է։ Էն մեկը էն էր։ Այ գուրմեում ինչ ասեցին, լավ բան կա, չեմ կարում հիշեմ։ Ընդ որում Բալգարիայում տրանսֆերը որ գալիս էինք, այնտեղ մի հատ զույգ էր։ Բանիդ էր, ինչ էր, չեմ կարում հիշեմ։ Լավ կներ մեղը լիներ։ Հա, հա։ Բայց մենք մի հատ նայենք, կարող անցել տարվա մեղը կա։ Հայաստանում մեղը չկա։ Ամբողջ Հայաստանում Վայքում, Սևանում։ Այո, մենք բայց մի հատ տղա ունեինք, չեմ հիշում, Հայկ էր անունը, համեզ մեղր էր Խոստանում։ Թողնիքը պատասխանի, մեղր կա այս տարի իսկապես։ Դե պարզա Հայկի մոտ էլ չկա, Հայկ էր անունը։ Կարծեմ Հայկ էր։ Այժան եթե նայում ես, մի հատ պատասխանի, կոմոտ կա։ Ասացին գույություն չունի, մի մանեք եք վապշը։ Այո, բոլորը շաքար տված մեղրա մեղուներին։ Այո։ Դե լավ, իջնենք անը, այդ ինչ անենք։ Իջնենք այդ գուրմեում, կարող անցալ տարվա մեղր լինի, բանը չկայով առնենք։ Մաքուր փողոցներ։ Բավականին դատարկ են փողոցները։ Հա, բայց երևի դեռ չեմ վերադարձել շատերը հանգստյան տեղերից։ Այս սեպտեմբերի 1-ին լիքը կլինեն արդեն համ ուսանողները, համ դպրոցականների ընտանիքները։ Ճամպրուկ ես ուզում։ Վեր մի հատի ակնջուր։ Չածածա։ Գնում ենք նորից։ Մեծ աճիկով։ Չարտերները ավարտվեցին անայդ։ Չէ, դե չարտերը Բուլղարիա ավարտվեց, բայց ո՞ չավարտվեց ընդհանրապես չարտերները։ Լավ, մտնենք տենանք։ Հա։ Բայց խանութներում անկապ գներա, չէ՞, մեղրերի վրա։ Դե ի՞նչ անեմ։ Քո մեղրը վերջացավ լրիվ։ Մենք 4-ով էինք առնում։ Միտեղ 5-ով էր։ Հիմա արդեն պարզ է սա 5-ը, բայց չկա։ Ես չի։ Այ։ Նա լոխ մեղը։ Էս ամբողջ մեղը։ Շնորհակալություն։ Դա կարի հայկական մեղը արդենք։ Ոչ թե։ Էսա մեղը 1.5 կիլո։ Ինչ ասի։ Էս այդ սա է իր առել անցել անգամ, բայց լավ շաքար էր։ 850, չէ, համով մեղը էր շատ։ Արի, հա, արի սրանից էր։ Բոլորը նույն մեղրն է, տարբեր բաներով, տառաներով, գրամներով։ Լավ, հենց դա էլ վերցնենք փորձած արդեն։ Չէ, սա լավն էր համը դուրս եկավ։ Տես է 3850, այդ փաստորեն 5 կիլո, այսինքն 7500 է կիլոն։ Գալի։ Համարա 8000։ 600, 700, այո, 7-700։ Դերա վետնա հատը վերջում։ Սա 4450 գրամն է։ Մի հատը ցենս կա։ Գներ ինչ տարբեր։ 2210 454 գրամ։ Շա մի քիչ ժոնա, հա, ավելի։ Ուզում ես մի հատը ցենս։ Սա նույնն է սա, я տես։ Որպեսզի համար վերցնենք։ Այս ինչ որ գույնը լավը չի։ Բայց սա երևի մեղրել չի։ Գետնա նուշի կարակ։ Ես լսում եմ ինչ գույնը։ Լավ, մի հատ էլ փոքրից վերցնենք փորձնական։ Որ մեկ արմեն։ Էս։ Մի հատ էլ ի՞նչ է նշանակում։ Երկուսն է վերցնենք։ Հա, անա այդ մի հատ էլը բայի, էլ ի՞նչ կարա նշանակի։
գնանք հետ մեղրները դնենք մեքենա։ Էն էժանը ինչքան էր 2100 400 400-ից Ուդբրին, հա, հնդկական մեղրը։ Պարզվեց հնդկական է, գրած է Հիմալայի սարերից մաքուր մեղր։ Ինչ որ հավատս չի գալի, բայց Ժամկետ ունի։ Հա, ճիշտ է, ժամկետ էր գրած 2 տարի։ Արի, ստեմ ըստի։ Ըստի։ Բավեի։ Ես տանեմ գամ։ Հա, Սվարովսկի մոտ ենք, չէ՞ կանգնա, այհենա։ Ստեղ ենք, չէ՞ կանգնա։ Աբովյան փողոց։ Դե մերոնցից, որ արտասահմանից գան, առաջորդը որտեղ են մանգալու։ Ես եթե Լոսում ապրեի, առաջորդը այ հենց սենց կգնայի Երևանով։ Ես շատերը հենց էլ գրեցին, չէ՞։ Մի քանի հոգի գրեցին, որ Աբովյան փողոցով կգայլի։ Լուլուն գրել էր Կասկադ Թումանյան, չէ՞։ Ճիշտ եմ հիշում։ Չէ, ես չեմ հիշում։ Լուլուն տարձը Աբովյանն էլ նշեց։ Դե հիմա դա կարևոր չի, կարևորը, որ շատերը գրեցին Աբովյան փողոց։ Չէ՞։ Դա կարևորը։ Պես ինչ է։ Պարկինգ են սարքել եկեղեցու բակը։ Դենում ես ան այդ 10-որ բացակայեցինք, ես ինչեր են անում։ Պարզա, որ հարսանիքը երկը։ Գնանք խառնվենք, մասնակցենք։ Դու ինչ որ հատուկ սերուն ես, է, հարսերի նկատմամբ։ Ի՞նչ։ Թոզը բաներ ես ասում։ Ոնց, հենց տենում ենք, ասում ես, վայ, վայ, վայ։ Չի դե ասում են, ուշադրություն են, եթե դուրս գա հենց իմ դիմացը, ուշադրություն կդարձնեմ, բայց հատուկ գնամ փնտրեմ հարս։ Եկեղեցին չէ հաստատ։ Ես հոսքով չմտանք եկեղեցին։ Դու եթե քեզ պետք է մտնի։ Ես ասացի քեզ ուրախություն պատճառը։ Սայատ նովա փողոց։ Չոր լավ տես կունի Սայատ նովան, չէ՞։ Դե Բուրգասից հետո է ամեն ինչը դուրս գալի, չեմ հասկանում։ Այս Բուրգասն շատ լավն էր։ Ինքը իր ձևի լավն էր, սա դու մեծ քաղաք ես։ Դու ես ծառեր հիշում ես։ Չէ, բայց այդպես մեծ քաղաք չէր, որ այդպես ծառը լիներ։ Այսինքն ծառը մենակ մեծ քաղաքում է։ Չէ, բա փողոցները լայն։ Լավ, հələ քա։ Քանի հովա գնանք հետո։ Արևը չեն գնա։ Այսպես հարսանիք հասկացանք, սա քիփ եկեղեցու մեջ են դուրս։ Ես հասկացում եմ, որ հարսանիքը, որտեղ մեքենաները հարսանյա մեքենաներ չեն։ Բայց դա ի՞նչ է նշանակում։ Այս երկրորդ ճարազիշտը։ Կայանատեր, այո։ Դե մեր հայերը սիրում են։ Այդ որում մեքենաները մտել են այս մեկ, որտեղ կանգնած են կտեղից։ Սա ինչերնա սառանձնապես։ Թե ինչ է, Rolls-Royce-ը, թե ինչ է, Tesla-ը, թե ո՞նց։ Բայց ո՞նց են մտել, չեմ հասկանում։ Սայատնովի անցումից թեքվել են, հա, այն մեքենան, որը դե կանգնած է։ Ու նա գլի ձևի մտել են։ Լավ, ես մի հատ ջուր խմեմ, Անահիտ ջան, հլվոր։ Ջրը ջուրը տաք է, ես հիշում եմ։ Ոչինչ, ես ծարավ եմ։ Ես լավ ջրում եմ։ Բավական սառն է։ Հա։ Էլ կարողա ձեռների համար է սառը։
Բայց ուր է հարսանի։ Չէ, չկա։ Չկա։ Որ լինեն մարդիկ կլինեին դուրս։ Հա։ Սկսեցին դուրս գալ անայդ։ Ես մինչև հարսին չտենամ ստեղից գնացողը չեմ։ Ուրեմն ստացվում է, որ քեզ է հետաքրքրում դա։ Ես գնամ երևի այստեղ նստեմ ինձ։ Նստի, հա, դու նստի։ Լավ այս էլ հով այս կոստյումով մեղք է նստրումները։ Ունիկներին բաց տողեցին, ես հետ ռոպեն բաց տողեցի, ինդե մի հատ մարդու հետ զրույցում էի։ Եվ հարցին կարգին չտեսեն, գայ մարդ։ Աստողեցին։ Ազատություն աստացը։ Ստու արտասահմանից են։ Էպի կենտրոնը ես է։ Հա, կանգնում են նկարվել։ Հա, անդեղ արդեն կանգնել են նկարվելու համար։ Ամի վարկյան մի հատ ես։ Ես իրանց կկարնեսնեմ ես իմեր աշտանից կող։ Ահա։ Որդեղ եչ եք դուք։ Երևանից եմ ես։ Երևանից եք։ Ես Վրաստանից եմ, որ ձեզ սիրում եմ։ Չէ, Վրաստանի ընկերները, բայց Հարսանիկը որդեղից հաչ իմացանք։ Դելա, գնանք։ Ահակին բան տեսնանք, ամենապես հարսին տեսանք։
հաստատ։ Շարունակենք մեր Աբովյանով զբոսանքը։ Ողջույն։ Հա, մեր աշկերտով եք Երևանը Ձեզ ես գալ գնալը ասում եմ հեշտ է, էլի Պարսկաստանից մոտիկ եք, հա։ Հայ Ավստրալիայից։ Ավստրալիայից է խուր կլինի։ Ձեզ ես լավ որ։ Լավ երեկո։ Երեկո, այո։ Երիտասարդներին էլ երջանկություն։ Ստեսնում ձեզ։ Պարզվեց տղան Պարսկաստանից, հա, անայդ։ Դա չտեղ ապրում են։ Չէ, ներեղություն աղջիկը, իսկ տղան Ավստրալիայից է։ Ու հիմա պետք է գնան Ավստրալիա։ Հա՞։ Իսկ այդ աղջիկը ի՞նչ կապ ունի այս մարդկանց հետ, իրանց։ Այ չիմացած, չիմացած, այնտեղ մի հատ տղա էլ մոտեցի, ասում է, ընկերս Վրաստանից նայեմ, նկարվեմ ձեզ հետ։ Ասում է, այս մեր հարսանիքն է, ես կկանգնացնեմ, ինչքան ուզեք։ Բերեք ես ձեզ հետ նկարվեմ։ Դե գնացինք։ Որ չէ հասարկու գրազանքին։ Հա, էլի։ Նկարեց հարսին։ Հետաքրքիր երազանքեր, չէ՞։ Շատ։ Հավեր Բալգարիայում մենք հարսանիք չտեսանք։ Չի հարսանիք, այդ զոնան սաղ բան էր։ Լավ, անեք կատակ եմ անում, էլ մի լուրջած, լրջած։ Հեսա, դուս գալու տեխնոլոգիան սենց էր։ Հերթով գալիս են։ Հիմա մարդկանց նկարեցինք, հեկչի մեքենաները նկարեցինք, դուս գալ։ Մեր պատ նկարեցին, բավական է, գնացին։ Լավ, մեկը կարմիրը։ Այսրա բախտը վերեց, հաջող դուս եկավ։ Հետաքրքիր այդ գայի մայի զգուշացնում է, սենց դեպքերում։ Թե ուղակի գալիս են, այս տղաներից մեկն էր։ Նկարողներ էին։ Հա, նկարողներն էին։ Հա, տենում ես զգեստով են էլի ոնց որ բոլորը նույն սառոշկեքով։ Ես են լավ պահնա, որ բոլորին կարմիրա, ժողովրդին, մեքենաներին։ Ես հիմա նոր տվեց լույսը։ Այդքան ժամանակ ոչ մի մեքենա չէր գնում, գիտես։ Կարող է ստեղ նստենք, մի հատ պաղպաղակ ուտենք, անայդ։ Ես չէ, ուտում ես տանը կերա պաղպաղակ։ Առանց ինձ կերել ես, հա՞։ Ես կուզրատը չէ լսում։ Հա, չեմ լսում։ Հելա, ուղակի նստենք, այ մարդ, ես որ օրվա պաղպաղակ ուտողն եմ։ Ինչ լավ բալկոն է, այդ բոլորը գարշակներից է, գիտես այդ աճել։ Հա։ Գետնից չի։ Հա։
Բայց այդ պաշկամը գեղեցիկ է, բայց հարմար է իրանց, ամենահավեսը… Չէ, դժվար, ներսը սա մութ է… Չէ, հետո ամենահավեսը պաշկամում նստել ժողովրդի վրա նայելի, չէ… Ոչմ դու սիրում ես նայել… Շատ… Դե ես մեղավոր չեմ, մանկությունը ստենց է անցը… Հա, ես էլ հիշեցի ձեր պատուհանները… Դե պատմել եմ քեզ, որ Հայաթի աղջիկները գալի պատուհաններից, ինքան էին կանգնում, գիտես, մի ժամ, ժամուկես, երկու ժամ, սաղ քաղաքին քննարկում էին, ես ինչ եկան փակեցին դեմներս… Անայտը խոստացավ օգնի, դրա համար ռիսկով գնացի մի հատ վեկալա, հեսա պրծնեմ ու շարժվենք։ Միջայլոց էտ զանգը, որ զնգում էր եկեղեցու, դա պատարակի ժամն էր, դրամար էր զանգը զնգում, հինգին տաս պակաս միշտ զանգը զանգը, ես էլ մտացի, ա, ճիշտ ես հենց էտ ժամն էր, ես ինչ է, նոր նկարներ են անայդ, դու բավականին հետաքիր ասեմ քեզ, ես հիշենք… Այն նկարներ չեն, քանդակներ էլ կան, այս պրովոկայից է, տես այն մեկը… Հա, անչուշտ ես… Ինչոր հետաքիր գործեր է… Ինչոր Քրիստոսի հիշացնողա չէ… Հա… Կարող մտնենք վսյո տկի… Լտենանք ոնց է իրավիճակը… Վարդան Տեպիկյան տրամադրության տատանումներ, Հենրիկ Իգիթյանի անվան գեղագիտության ազգային կենտրոն, Աբովյան 13 և այլը, արի մի վարկյան մտնենք, արի ես ես սուստամ մերոնց համար, կարվոպետ գը… Շագալի մոլորակ ուծեր այդ նկարը, հատիս երաշտություն միացրություն ներինադու։ Այս երիտասարդը, Վարդանը, ծանտացանք, ողջույն, երեցիկա շատ, Վարդան ճան, դուք Երևանում ենք բնակվում, հա? Thank you.
սրբումնա որտեղ։ Լիսից է, ես նկցում։ Հա մենք դրսից որ նայում ենք։ Սև էր, հա։ Գյուները չենք տեսնում։ Մինջելուց գրված կա, տես։ Անվանումները։ Դիտորդ։ Սա էլ է դիտորդ կոչում, իսկ էլ մեծ նկարների տակ չկա ոչ մի բան։ Էդ լավ, որ նույն անունն այլպես չի անունդ կարդալ։ Դիտորդ։ Օ, սա արդեն վեգայի նման, տես բալերինան է։ Հա, ճիշտ է։ Մի քիչ շշացնում եմ։ Ես էլ այն է մրցան այդ էլ մի հատ նայել։ Պահապան, այո, իրեն։ Փայտը։ Հա, շատ լավ նա ես նկարը։ Արվեստասերները։ Հաջան։ Արվեստասերները, բայց էլի կողքը գրած են դիտորդ։ Այդ բառը ամեն բոլորի նկարներում կա։ Դե ճիշտ բառը էլ է։ Որ ինձ չէր ասում, սիրում ես նստել նայել։ Այո։ Երևի Սիրան այդպես կոչվում դիտորդ, չէ՞։ Կարո՞ղ է։ Ես տոնց եմ ենթադրում։ Ու, սա նայել ես ես նտարը։ Հա։ Կուրկ։ Ինչ։ Կուրկ։ Երեպե։ Կուրկ։ Անայտ է ասաց 22 թիվ։ Սա այսպես է կոչում բալերինա։ Ոս նկարը, բայց բալերինա։ Այդ ու երևի Քրիստոս էր սպասում, բայց դիտորդ էր, սենց անեմ, որ գույները տենակ հեռվիցախ են սև այրևում։ Հա, այստեղ տես կա բաները, միչ ծանոթանուկ։ Մոտել է անգլերեն։ Բայց անհասկանալ է այն չէ, գիտե։ Չէ, ես ուզում եմ ուրիշ մնան է, չէ։ Հա։ Դիզայներ, դիզայնի վերաբերելու։ Սա ձեզ հետ կապ չունի, չէ՞, Վարդան։ Հաջան։ Ես ձայնը Վենգեն Դովրոսյանին եմ արտադրում։ Ահա, ես որ երաժշտությունները այս ֆիրման է, ես էլ ձեր նկարներին եմ ընկացման գալի։ Իսկ այդ դիտորդ, այդ ինչ-որ սերիա է, այդ է։ Հիմնականը այդ շարքը դիտորդներն է, որ 17 թվականից ինձ միջև հիմա այդ շարքը գնում է։ Կոնցեպցիան նրանն է, որ մենք նրան ենք ունենում որպես արվեստի գործ, իրանք են ձեզ որպես արվեստի գործ։ Ախ, դիտորդ իրանք մեզ են նայում։ Հա, իսկ սա, սա Քրիստ Մադոննան է։ Ես էլ տրամանության տատանալ շարքը, ստեղ էլ նույն շարքից։ Հա, իսկ նա Քրիստոսն է, ինձ Քրիստոս հիշացրեց։ Հալ այդ ուզում անպայման իմանա ով է իրավրան հայում։ Վարդան ջան, շատ հետաքրքիր գործեր է, մի քիչ ձեր հաջողությունների մասին պատմեք։ Սա ձեր առաջին ցուցահանդեսը։ Երրորդ անհատական։ Իսկ այդ որտեղ է ցուցահանդեսը։ Հա, Երևանում պատրաստում։ Չէ, արտասահմանում Եվրոպայում։ Որտեղ։ Եվրոպայում։ Հա, ստարի Վարշավա։ Իսկ որտեղ եք սովորել Վարդան։ Գեղարվեստի ակադեմիա Թերլեմեզյան։ Թերլեմեզյան, դա գեղարվեստի ակադեմիա։ Եղավ, շնորհակալություն շատ։ Ա ներքևն էլ կա, հա։ Հա, ես ցուցադրում եմ։ Դե մի քիչ թողեք։
17 տարիից մինչև 23 տարի տրանսֆորմացիան ունեցած։ 10 տարվա։ 10 տարվա։ Չի, 4 տարվա։ Երբ է 13 տարից 19 տարի։ Հա, 19 տարից մինչև։ Ոչ այդ, ասենք այդ ամեն ինչ համառացի արվեստի վրա, ես տատանները։ Ախ, տատանում էդ էր, հա։ Իսկ որտեղից է սկսում քրոնոլոգիան։ Հենց հա դրանց նկարները, թե։ Չէ, խառնա դրանց։ Հասնին նա։ Ո՞տո գալիս է, այն 20 տես կոവിഡ്ի շրջան պատերազմի շրջան։ Ահա։ Ոնց որ ուրագիր էր լինի, հա։ Փոխհարաբերությունը ժամանակ։ Լավ, շնորհակալություն ձեզ շատ։ Մենք էլի կմտնենք, ներքևն էլ կանգնենք այսօր։ Հա, միամիս չէ, միամիս է տևել։ 5 սեպտեմբերի։ Ահ, 5-ը, ես 25-ը տեսա։ 25-ին 60-ն է, հա։ Լավ, մենք շատ չխորացանք ճիշտ ասած, բայց շատ մեծ դուրեկան տրամադրությունով լցվեցինք։ Ուրախալով։ Շնորհակալություն։ Մենք զրուցեցինք պարզվեց Վարդանը Պուշկին 4-ից, գիտեք այդ տեղը, շատ հետաքրքիր տեղը։ Հա, այդ երաժշտություն է, լավ երաժշտություն էր հնչում, հա, այդ պատոաններ։ Այդի բավելով պատոաններ։ Հետո ինչ եք ասում, տղեք, կստացվի տեղ լուրջ արվեստի կենտրոն ստեղծել։ Կստացվի, կարծում ենք։ Հույսով ենք, հա։ Եգնացիք, ձեզ հաջողություն։ Ստեսցին։ Շատ կարճ է տևում։ Հա, ստեղ ստեղագիր բաներ է դրել Վարդան, հա։ Շատ կրեատիվ երեխիկ են իմ ջալոց Պուշկին 4-ում։ Ծովաշուն կա, պետք է պահես արդեն սխմած։ Ես որ այ գինա, տես քանդակը։ Հա։ Հանգստատուն է, ստեսցուն։ Հաջողություն։ Ստեսը ձեզ։ Դուք էլ։ Լավ հանում ենք ձեզ, որ տեսնենք։ Հա։ Շնորհակալություն։ Այսօր ստափանցիկ նկարվել է պաշտորեն։ Ասեց, ուրախանում ենք, որ ձեզ տեսնում ենք։ Մեզ էլ են ուրախացնում իրանք միշտ։ Ացինք դալշ։ Բանկի շենքն անդեղ, ձեզ արինցիրի համար, ես գուստոնա, ես խանութը մնացել է, չէ, հետաքրքիր խանութը։ Նույնիսկ սեղաններ են ավելացել, մի հատ է, հիմա երեք հատ դարավ։ Կաղա թե խմես, մինչև գնամ մեքենամ դեր եմ անել։ Ես սովոր չեմ շոգին թե խմել, մի Կինազիայից չեմ, որջե իրանք եմ շատ սիրում։ Ոչ միայն այդտեղ, բայց այդտեղ էլ։ Չէ, մենք Վայենի լագերը Լենինքենթում էր։ Հա։ Մենք էլ սովորեցինք անտատ թե էինք խմում։ Շատ հավես էր իմ ջալոց։
Ես չի ուզում նշել որտեղ։ Կծովի շաքարով։ Հա։ Հա։ Այն ասենց գլուխ շաքարը գուտում են։ Ուեն բաժակներն են արմուսկայա, ինչա։ Արմուտկա։ Լեյով արմուտկա։ Արմուտկա, հա։ Հա, լավ շորել ենք այդ մի ամիս էր, 40 օր էր չմիշում այդ լագերը։ Ես էս սարերի տակ ինչ գեղեցիկ սարքել եմ։ Ու, հա, ես նորություն ա։ Հա։ Լավ ա, չէ՞։ Շատ լավ ա, հա մարդկանց համար կայլելը, ոչ ասել ա, համ ծառերի ինչի վնասում է։ Աստեղ արդեն չկա բրծավ։ Դե պտի սարքեն հլը երևի, ներքի հոտ ա գալի, նկատում ես։ Հա։ Զգում եմ։ Հա, նոր են սարքե ուրեմն։ Սա էլ արդեն մենք Երևանում։ Այո։ Ոչ թե ծովի ափին։ Դեր մեկ ինչքան կամերա է վրես։ Ես էլ չեք կանկան։ Ես էլ են շնորքով տղաները։ Բան առնելու ես։ Արի գնանք Հրաժեշտան գանք հանգիստ առնենք, անայդ։ Ուր գնանք որ։ Են կողմը Հրաժեշտանք։ Ու գանք առնենք համով բաներ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Էլի սաղնույն ձևի համով ա, թե փչացրել եք։ Հեսա գանք մի վարկյանից։ Հալավ դու վեկալ, ասենք չէ, հրաժեշտ կդիտանք իրար հետ։ Դե, Թումանյան փողոցի վրա էլ հրաժեշտ տանք։ Լավ մնաք, Հայր ջան։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։ Միշտ առողջ եւ խաղաղ երկինք։ Այո, առողջություն եւ խաղաղություն։ Առաջնահերթ մեր ցանկությունը։ Անայտը մերոնցից մեկին հանդիպեց Մոսկվայից։ Ես գնամ մեքենան բերեմ։ Անայտի մերոնցից մեկի հետ նստելը, երբ որ ես գնում եմ մեքենայի հետևից, արդեն լուրջ տրադիցիա է դառնում։ Դե վերջ, այժմ։ Վերջնական վերջ։ Անայիտ։ Այո, օրը վերջանում է։ Բա մեր հոյակապին չնայենք հետ։ Այո, հոյակապ մեծին, ոքր արդեն անհասանելի է մեզ։ Անհասանելի է։ Եվ ժանգեստալի անհասանելի է։ Ես հիմար շենքը ոնց պակեց։ Միատ էլ մեր հյուսիսային գեղեցկուհուն նայենք։ Այո, արագաց ինչ որ անորոշ ամբերի հետ խառնվել եմ, տեսակ։ Էդ ինչ գցեց իր Անայիտ։ Ես մտածի գարդիրը բշուր տվեց իր։ Շատ
Բայց կարային էլի մի երկու հատ ամփ ստեղ ընդեղ լցնեին։ Քծիպություն են անում։ Դե լավ, հայր ջան։ Եվս ստեսություն։ Ռոպեն մեկ ասում եմ վերջ, վերջ։ Լավ մնացեք։ Լավ մնաք։ Ողջունները և ստեսությունը Երևանից։ Իստ նա սենց է ճիշտը ավարտելը։